մեր համար անակնկալ չէ այսպիսի խնդիրները այս ոլորտում, մենք դեռ ամիսներ առաջ էինք բարձրաձայնում, որ այս նախարարը չի տիրապետում իր պաշտոնին եւ պետք է որ առաջ հեռանա եւ այսօր եւս փաստում է այսօրվա այս իրադարձությունը, որ մենք նախարար չունենք, ունենք մարդ, որ չի տիրապետում իր ոլորտին եւ երեք եւս մեկ անգամ փոխնախարարը փաստեց այդ ամեն ինչը, այսքան ասելով, որ նրանք չեն կարող 15,000 հոգու տեղյակ պահել, սակայն պարտավոր են տեղյակ պահելու, պարտավոր էին ամեն ինչ անելու, որ այս դիմորդները իմանային, թե օրենքի ինչ փոփոխություն է տեղի ունեցել, եւ կարծում եմ, որ նորմալ է, որ նրանք չեն ծանոթացել այդ մի օրենքի փոփոխությանը, որտեղ մենք բոլորս էլ ուսանող եղել ենք, բոլորս էլ դիմորդ եղել ենք, այդ օրերին կարծում եմ, որ նրանց ամբողջ բան ուշքը եւ միտքը իրենց պարապմունքների, իրենց ընդունվելու մասին է եղել եւ այն, որ այդ օրենքի մասին տեղյակ չեն եղել, կարան նաեւ նորմալ լինի, նախարարությունը պարտավոր էր, ուղղակի պարտավոր էր ամեն միջոց ձեռնարկել եւ նրանք իշխանություն են, նրանք նախարարություն են եւ ունեն այդ լծակները, ունեն այդ միջոցները օրենքները տեղյակ պահելու շարուին, իսկ մենք գիտենք այսօր օրենքների ինչ ձևով է տեղյակ բանում, լայվերի միջոցով ու ստատուսների միջոցով, եւ նրանք այդ մի 10-20,000 իրանց դիտորդներին կարծում են, որ բոլորը տեղյակ են լինելու, սակայն այսօրվա իրականությունը փաստում է, որ չեն կարողացել ճիշտ աշխատեն, չեն կարողացել նորմալ աշխատեն, որը մեր համար անակնկալ չի։ Եվ հաշվի առնելով ձեր փորձը, հա, նախարարության այդպես երկխոսելու ձեր դեպքում չստացվեց, ի՞նչ եք կարծում, այս դեպքում կստացվի, ընդհանրաշ կգնան ուսանողների ծնողների ինչ-որ։ Չեմ կարող ոչինչ ասել, մինչև այս բանը ցույց է տվել, չնայած որ երեք փոխնախարարը հանդիպեց, բայց կարծում եմ, որ այդ հանդիպումը ուղղակի ծիշկա դնելու համար էր, որ բան են անում, իրանք հանդիպում են, շփվում են դիմորդների եւ ծնողների հետ։ Անկեղծ ասած, չգիտեմ, Արայիկ Հարությունյանի հետ կապված ոչինչ չեմ կարող ասել, չեմ կարծում, որ Արայիկ Հարությունյանը ի վիճակի եւ կարող է այս հարցին լուծում տալ, թե կառավարությունից ինչ-որ բան լինի, նախարարությունից ես անձամբ ոչ մի ակնկալիք չունեմ, որտեւ ինձ թվում է չեն էլ պատկերացնում այս հարցի լրջությունը, չեն էլ Արայիկ Հարությունյանը չեն էլ պատկերացնում ինչ են արել, էլի, այսինքն իրենց աշխատանքի արդյունքը ինչի է վերել։ Նախարարի հրաժարականի պահանջը առաջինը մենք ենք բարձրացրել եւ մինչեւ այսօր այդ պահանջը դեռ ուժի մեջ է։ Մենք նույնիսկ ակցիաներ ունեինք նախատեսած, նույնիսկ մեր պահանջը եւս մեկ անգամ բարձրաձայնելու բաներ ունեինք, սակայն ես հակահամաճարակային այս իրավիճակը մեզ հետ է պահում այդ ամեն ինչից, բայց մեր պահանջը չի փոխվել, այսօր ոչինչ չի փոխվել, այս նախարարը պետք է հեռանա եւ այսօրվա այս ամեն ինչի արդյունքը նախարարի ոչ ճիշտ աշխատանքի արդյունքն է եւ ոլորտին չտիրապետելու արդյունքն է, որ առաջ այս նախարարը պետք է հեռանա։ Մենք այսօր եկել ենք աջակցություն ցույց տալու դիմորդներին եւ ծնողներին, մեր աջակցությունը ցույց տալու եւ շարունակելու ենք էլի առաջկա օրերին ինչով որ շարունակեն դիմորդներին եւ ծնողներին ցույց տալու մեր աջակցությունը, ինչով որ մենք կարող ենք։ Նախարարի նախընտրած տեխնատու ունեք։ Մենք անձերով չենք առաջնորդվում, մենք ասում ենք, որ պետք է լինի մարդ, որը ձևավորի ազգային կրթություն, որը ձևավորի այնպիսի կրթություն, որ առաջատար եւ բարձրակար կրթություն կլինի, որը այս նախարարը որ չի կարում, եւ ազգային ոչ մի բաղադրիչ մենք այսօր չենք տեսնում նախարարության վարած քաղաքականության մեջ։ Մենք հստակ հարց ենք տալիս, թե ինչպիսի քաղաքացի են ուզում տեսնել այս նախարարությունը եւ կոնկրետ նախարարը, մենք ոչ մի պատասխան չենք տեսնում եւ մինչեւ այս մեր բոլոր բարձրացած հարցերին ոչ մի բովանդակային պատասխան չենք լսել, միայն եղել են պիտակավորումներ, եղել են վիրավորանքներ, բայց բովանդակային ոչինչ չենք լսել եւ կոնկրետ անձերով մենք չենք առաջնորդվում, մենք առաջնորդվում ենք ծրագրով, գաղափարով եւ լինի այնպիսի մարդ, որ կունենանք ազգային եւ բարձրակարգ կրթություն, որը այսօր չենք տեսնում մենք։